Սիրելի քաղաքացիներ, շնորհակալություն եմ ձեզ ցանկանում հայտնել այս տարիների ընթացքում միասին պայքարի առաջի գծում լինելու համար։ Իհարկե պայքարի տարբեր ժամանակներ են եղել, իհարկե տարբեր հաջողություններ են եղել, բայց մի բան այլևս ակնհայտ է փետրվարի 18-ից հետո, որ Երևանում, Հայաստանում քաղաքացին արդեն ասել է, ես իմ իրավունքի տերն եմ, ես իմ երկրի տերն եմ, ես իմ երեխաների ապագայի տերն եմ, և դա տեղի ունեցավ ձեր որոշման արդյունքում, ոչ ոք չկարողացավ պարտադրել ձեզ այդ որոշումը, դուք ինքներդ եք այդ որոշումը ընդունել, ոչ ոք չկարողացավ ձեզ փոխել այդ համոզումից, դուք հաստատուն մնացիք այդ համոզման մեջ, և մենք ունեցանք մի իրավիճակ, երբ իշխանությունները հասկացան, որ այլևս իրենք չկան քաղաքացու մոտ, այն իշխանությունը, որ եղել է, դա ընդամենը կեղծիք էր, այն իշխանությունը, որ այսօր իբրև թե կա, դա ժամանակավոր է, դե ֆակտո է, բայց մենք ունեցան դե յուրե առաջնորդ Ռաֆի Հովհաննիսյանը, ում դուք վստահեցիք, ում դուք ձեր ձայնը տալով ասեցիք, մենք վստահում ենք քեզ նոր Հայաստանի կառուցման համար, մենք վստահում ենք քեզ կառավարման նոր համակարգ բերելու համար, և մենք բարև Երևան Դաշինքի անդամներս ձեզ հետ միասին այդ վստահությունը տվեցինք նրան, և այսօր բարև Երևան Դաշինքը գալիս է այդ կառավարման համակարգի փոփոխությունը սկսի Երևանից, սանոր շարժում չէ, սանոր իրավիճակ չէ, սա շարունակություն է, սա շարունակությունն է, փետրվարի 18-ի ձեր որոշման, ժառանգությունը, ժողովրդավարական հայրենիքը, ժողովրդավարական ուղին, շրջադարձը, պահպանողական կուսակցությունը, մեր բարև Երևան Դաշինքում ընդգրկված մշակութային գործիչները, հասարակական գործիչները ընդունել են ձեր այդ որոշումը, փետրվարի 18-ի ձեր որոշումը մենք ընդունել ենք ամբողջովին, և փորձելու ենք այն ի կատարածել Երևան քաղաքում, բարև Երևան Դաշինքը մասնակցում է Երևան քաղաքի ավականու ընտրություններին միայն մեկ համոզումով, որ մենք պետք է փոխենք կառավարման համակարգը, որ այս տարիների ընթացքում ձևավորվել է Երևան քաղաքում, իսկ այդ կառավարման համակարգը դա ոչ թե քաղաքացիների շահերի սպասարկման միտված քաղաքական համակարգ է, կառավարման համակարգ է, այլ բացառապես մի քանի օլիգարխի կուսակցական ղեկավարների պաշտոնատար անձանց գերշահույթներ ապահովող կառավարման համակարգ, և որքան էլ այս տարիների ընթացքում փոխվեցին քաղաքապետարանի ղեկավարները, միևնույն է, համակարգը մնաց նույնը, և բարև Երևան Դաշինքը սա է փոխելու։ Սիրելի երևանցիներ, Երևան քաղաքի ընտրությունները դրանք քաղաքական ընտրություններ են, որովհետև Երևան քաղաքը ցավոք սրտի մեր երկրի կեսից ավելին է, որովհետև Երևանում է ապրում առկա բնակչության 50%-ից ավելին, Երևանում է գտնվում առկա արդյունաբերության 50%-ից ավելին,
Երևանում է կենտրոնացած ֆինանսական հոսքերի 80%-ը։ Երևանում է տեղի ունենում մանրածախ առևտրի 85%-ը։ Ուստի Երևան քաղաքը ռեսուրսների առումով շատ մեծ նշանակություն ունի։ Եվ կառավարումը այստեղ, եւ քաղաքական որոշումները այստեղ, եւ նաեւ եկամուտների բաշխումը այստեղ, եւ նաեւ բիզնես անելու հնարավորությունները այստեղ բացառապես քաղաքական են, քաղաքական որոշման արդյունք են։ Ուստի մենք գալիս ենք այդ քաղաքական որոշումը փոխելու։ Սիրելիներս, Երևան քաղաքում դուք ընտրելու եք ավականի առաջի հերթին, որքան էլ քաղաքապետի անձը կարևոր լինի, կարևորը ավականին է, որ դուք ընտրելու եք, որովհետև Երևան քաղաքում որոշումը կայացնում է ավականին եւ ոչ քաղաքապետը։ Իրական ընտրության դեպքում, ձեր կողմից վստահության արժանանալու դեպքում Երևան քաղաքի քաղաքապետը ընդամենը բարև Երևան ավականու որոշումներն է կայացնելու եւ կյանքի կոչելու։ Երևան քաղաքի քաղաքապետը իր 4 տարիների ծառայության ընթացքում չի ունենալու որևէ բիզնես։ Երևան քաղաքի քաղաքապետի որևէ հարազատ չի ունենալու բիզնես։ Երևան քաղաքի ավականու բարև Երևան դաշինքի որևէ անդամ չի ունենալու բիզնես։ Իրենք որևէ ձևով չեն սպասարկելու որևէ բիզնես հետաքրքրություն։ Իրենք սպասարկելու են, ինչպես այս տարիների ընթացքում ժառանգության պատգամավորներն են սպասարկել, ժողովրդավարական հայրենիք կուսակցության գործիչներն են սպասարկել, ժողովրդավարական ուղու գործիչներն են սպասարկել, շրջադարձի, պահպանողականի, հասարակական գործիչների, մշակութային գործիչներն են սպասարկել, քաղաքացու շանն են սպասարկելու, ուրիշ որևէ շան չեն սպասարկելու։ Եվ դա է, որ թույլ չի տալու Երևան քաղաքի քաղաքապետին իր պաշտոնավարման ընթացքում 500 անգամ ավել հարստանա, քան ունեցել է մինչև այդ։ Դա է, որ թույլ չի տալու Երևան քաղաքի ռեսուրսները ատկատի աղբյուր հանդիսացնել, որ մի փոքրիկ նրբանցքը, դանանը $3,000 նկարեն այն դեպքում, երբ որ ես համոզված եմ Գեղարվեստի ակադեմիայի ուսանողները մեծ սիրով անվճար դա կանեին։ Որևէ դեպքում գումար չի ծախսվելու, որ Վանաչկովա բերի, որովհետև մենք ունենք Արտուր Իսպիրյանի նման իրական մշակութային արժեք ներկայացնող արվեստագետ, որովհետև մենք ունենք բազմաթիվ դերասաններ, դերասանուհիներ, երգիչներ, երգչուհիներ, երաժիշտներ, որոնք բոլոր ժանրերում աշխարհում կարողանում են ներկայանալ։ Մենք մերը պետք է ներկայացնենք, մեր իրական արժեքները պետք է Երևանում տարածենք, եւ ոչ երբեք բերովի կեղծ արժեքներ։ Սա է եղել, որ Երևանցուն երևանցի է դարձել, սա է եղել, երբ Երևանցին առավոտյան հարևանի դուրը թակել է եւ միասին նախաճասել եւ մեկ բաժակ սուրճ են խմել, սա է եղել պատճառը, որ Երևանում երևանցուն հանդիպելու ժպտացել է։ Մենք դա բերելու ենք։ Սիրելի այնակիցներ, խնդիրները շատ են, բայց եթե մենք բիզնես հետաքրքրություն չունենանք, եթե մենք ձեր շան սպասարկենք, եթե մենք իրապես փոքր ու միջին բիզնեսի շան սպասարկենք Երևանում, այդ ժամանակ Երևանում մեծ գումարներ են եւ կուտակվելու և առաջանալու։ Սրա արդյունքում
մենք առաջի հերթին Երևան քաղաքում մետրոյի նոր կանգառ ենք կառուցելու։ Սա միանշանակ։ Երկրորդ, ճանապարհների որակը արմատապես բարելավելու ենք։ Ցանկացած ճանապարհ կառուցող պատասխանատվության տակ է լինելու, որովհետև իրեն առանց ատկատի գումար են տալու, բայց նաև պահանջելու են որակ։ Ոչ թե ինչպես հիմա մեկ շաբաթ հետո կամ փոս է առաջանալու կամ ալիք է լինելու։ Երևան քաղաքում տրանսպորտի խնդիրը լուծվելու է, որովհետև ավտոբուսները, իրական ավտոբուսները, ոչ թե կեղծ, ինչպես հիմա բերել են կորեական և նույնիսկ մեր բարձրահասակ տղամարդիկ ստիպված հիմա էլ պարանոցն են թեքում, որպեսզի գլուխը չկպտնի ավտոբուսի առաստաղին։ Թեքված միկրոավտոբուսներով փոխադրում չի լինելու։ Մետրոյի կայարանով, ավտոբուսներով, էլեկտրատրանսպորտով պարտադիր լուծվելու է երթևեկության տրանսպորտի խնդիրը։ Սա միանշանակ, որովհետև Երևան քաղաքի քաղաքական տրանսպորտային երթուղիների տեր չի լինելու, տրանսպորտային ընկերության տեր չի լինելու, և ինքը անձնական շահգրգռվածություն չի ունենալու, որ խոշոր շահույթ ստանա։ Մենք քաղաքում կառուցապատումը, քաղաքաշինության խնդիրները դարձնելու ենք առաջի հերթին հասարակական կազմակերպությունների քննարկման առարկա, քաղաքացիների որոշման առարկա։ Հնարավոր է, որ մենք նույնիսկ Բակերում, թաղամասերում տեղական հանրաքվեներ կազմակերպենք, որպեսզի որոշենք այդ թաղամասի հետ կապված խնդիրները։ Մենք կառուցապատման առումով հատկապես մեծ ուշադրություն ենք դարձնելու այգիների խնդրին։ Բոլոր այն վայրերում, որտեղ անօրինական որոշումներ են կայացվել, և այգիների հաշվին սրճարաններ կամ այլ շինություններ են կառուցվել, մենք վերականգնելու ենք այգիները։ Այն որոշում կայացնողները և աշխատողանողները այդ անօրինական որոշումների, իրենք պատժվելու են և պատասխան են տալու դատարանի առջև։ Սիրելի այնակիցներ, Երևան քաղաքը մեր նաև մայրաքաղաքն է։ Ես ցանկանում եմ, որ մեր մայրաքաղաքը, ինչպես փետրվարի 18-ին հայրաքաղաքը Գյումրին հաղթեց 77% տալով Ռաֆի Հովանիսյանին, ես ցանկանում եմ, որ այսօր նմանատիպ հաղթանակ արձանագրի Երևանը, մեր մայրաքաղաքը, և իր 77%-ը տա բարև Երևան դաշինքին, որովհետև այս դաշինքն է, որ մեր մնացած քաղաքական ուժերի հետ միասին փոխելու է Երևանում այն մթնոլորտը, որ այս տարիների ընթացքում ձևավորվել է։ Սիրելիներս, խնդրանքս և հորդորս է, դուք ունեք փոփոխության, իրավական առումով փոփոխության հրաշալի հնարավորություն։ Մենք ձեր հորդորները լսել ենք, մեր սխալները որոշակյորեն ուղղել ենք, և մայիսի 5-ին Երևան քաղաքում ունենալու ենք վստահելի հանձնաժողովի անդամներ, ունենալու ենք վստահված անձինք, մեր վստահված անձինք և ժառանգության հանձնաժողովի անդամները պատրաստ են համագործակցել բոլոր այն քաղաքական ուժերի ներկայացուցիչների հետ, ովքեր տեղամասում կպայքարեն իսկապես արդար քվեարկության համար, ոչ թե ընտրության, որտեղ ընտրությունը նաև այս պրոցեսն է, բայց քվեարկության համար, և ձեր տված ձայնը պաշտպանվելու է։ Ուստի, սիրելիներս, մայիսի 5-ին միասին գնանք ընտրատեղամաս և ասենք, բարև Երևան։